Սիրահարների այգում Մայիսյան երատոնին նվիրված միջոցառումների ցանկում ամեն ինչ ճիշտ զինվորական ճշգրտությամբ, սկսած զինվորական երգչախմբի համերգից մինչև ճաշկերույթ, հատուկ վետերանների համար։ Հաղթանակների հետ կապված մեր հարգաժան վետերանների համար դաշտային պայմաններում ճաշի պատրաստումն ենք իրականացնում և նաև մատուցումը։ Տոնական սեղանի ճաշատեսակները պատրաստված են բանակային սնունդով։ Միջոցառման համար դաշտային խոհանոցը զորամասից բերել են քաղաքի կենտրոն։ Պատրաստման եղանակից մինչև հատուկ ճաշացանկն ու սպասքը ամեն ինչ բանակն է հիշեցնում։ Ճաշացանկում հնդկաձավարով փլավ, պահածորացված տուշոնկով։ Այսինքն հատուկ ինչ-որ զինվորական։ Զինվորական ընկերակու։ Ճաշի սեղանը գրեթե պատրաստ է, պակասում է միայն մեկ բան՝ օղին։ Օղի իհարկե 100 գրամ, ոնց որ հաղթանակներից հետո ճաշակով են մեր հարգարժան վետերանները, մեր հարգարժան հայրենակիցները, որոնք կերտել են հաղթանակները և վերջում այդ հաղթանակի համար բաժակ են բարձրացել։ Ռուսական բուհերի ուսանողները տոնին հատուկ են պատրաստվել Մայիսյան հաղթանակին նվիրված երգերով, ելույթներով և տոնին հատուկ հաղթական տրամադրությամբ։ Նշում ենք Մայիսի 9-ը, հայրենական պատերազմում մեր ազգերի տարած հաղթանակի տոն։ Ելույթ են ունենում մեր ռուսական հայկական համասարների ուսանողները։ Երիտասարդությունը, երեխաները պարտավոր են պարզապես իմանալու, թե ինչ է կատարվել և իրենց պապերը ինչպես են իրենց համար արյուն թափել։ Երևանի տարբեր վարչական շրջաններում Մայիսյան հաղթանակների նվիրված միջոցառումները կշարունակվեն մինչև ուշ երեկո։ Ավետիս Հարությունյան, Գոր Ստեփանյան, ժամը լրատվական։